Մեզ համար համագործակցությունը եվրոպական կառույցների եւ նաեւ վերջերս Մարդու իրավունքների եվրոպական դատարանի դատարանում իմ ունեցած հանդիպման ժամանակ ես սրան անդրադարձա, որ մեր խնդիրը չէ մեր սխալները քողարկել եւ փորձել ցույց տալ, որ ամեն ինչ լավ է եւ ամեն ինչ կատարյալ է։ Ընդհակառակը, եվրոպական եւ միջազգային մի շարք ինստիտուտների հետ մեր համագործակցության առանցքային նպատակն է, որ մենք ունենանք որոշակի մեխանիզմներ հնարավոր թույլ տրված սխալները ուղղելու, որովհետեւ եթե մենք առաջնորդվենք այն կանխավարկածով, որ մենք պիտի հասնենք նենց վիճակի, որ մենք չսխալվենք, դա ճիշտ չի, որովհետև այսօր եւ երեկ եւ վաղը սխալվում են բոլորը, այդ թվում ամենայն հարգանքով եվրոպական ինստիտուտները, Հայաստան, բոլորը, մարդը, ընդհանրապես մարդը սխալական է։ Եվ հետեւաբար մենք չպետք է խնդիր դնենք, որ մենք պետք է չսխալվենք, որովհետև երբ որ մենք այդ խնդիրը դնում ենք, մենք առաջ շարժվելու մեր ճանապարհները փակում ենք։ Եվ էս ա մեր ընկալումը, մենք պետք է աշխատենք չսխալվել, մենք պետք է ամեն ինչ անենք, որ չսխալվենք, մենք պետք է շարունակաբար սովորելով, կրթվելով, հասկանալով, ճանաչելով, ինքներս մեզ առաջին հերթին ամեն ինչ անենք, որ չսխալվենք։ Բայց մենք պետք է հասկանանք, որ միևնույնն է սխալվելու ենք։ Այլ բան, որ մենք պետք է ամեն ինչ անենք, որ սխալները լինեն հնարավորինս թեթև եւ լինեն այդ սխալները ուղղելու մեխանիզմներ, եւ այս ընկալումն է մեզ համար գործելակարգը։